Սելի այնակիցներ, միգուցե ոմանք հարցնեն, միթե հիմա ժամանակն է խոսել տնտեսության մասին և երկիր են կորցրել։ Եվ իրոք երկիր են կորցրել, այն տարածքը, որ սրանք զիջել են թուրքերին, Լիբանանի չափ է, Կիպրոսի չափ է, ուզեմ դուք ձեզ հաշիվ տաք, Լիբանանի ու Կիպրոսի չափ տարածք են սրանք տվել թուրքերին, ու կարծում եք, հիմա խոսենք ձեթի թանկացման մասին, թե սղաճի մասին, այո, հիմա պիտի խոսենք, իսկ գիտեք ինչու պիտի հիմա խոսենք, որովհետև սրանք շատ պրոֆեսիոնալ, հոգեբանորեն ազդում են մարդկանց ենթագիտակցության վրա և հիշեցնում են 25 տարի առաջ ասված խոսքերը Սերգո ջան, լավ չես ապրի, քանի Ղարաբաղի հարցը չի լուծվել։ Հիմա լուծվել են, իրանք լուծել են Ղարաբաղի հարցը, կսկսենք լավ ապրել, ու սաղին կերակրում են են ստերով, որ տնտեսությունը սկսել է շնչել։ Նոր հնարավորություններ են բացվել ազգիս առաջ։ Այսինքն Արցախներ խանգարում, որ այդ հնարավորությունները բացվեին։ Արցախը մի կողմ և ինչ որ անհասկանալի հնարավորությունները մյուս կողմ, դա են փորձում կաթացնել ձեր ենթագիտակցության վրա և դրա համար պետք է փաստարկված ապացուցենք, որ տնտեսությունը երբեք ավելի վատ վիճակում չի եղել, գոնե վերջի 20 տարվա ընթացքում, քան թե այսօրը, ես 92-3-4 թվերի մասին չեմ ուզում խոսեմ, այն ժամանակ գոնե 40 տարեկանից մեծ մարդիկ հիշեն, թե ինչ էր կատարվում։ Նույն կառավարության պաշտոնական տվյալներով համախառն ներքին արդյունքը մի տարվա ընթացքում համարյա 8%-ով ընկել է, տնտեսությունը նվազել է և դա ազդում է բոլորիս վրա։ Կենտրոնական բանկը ինչքան էլ անմարդկային ջանքեր թափի, չի կարողանում այլևս դրամի արժեզրկումը կանխել։ 10%-ով դրամը արժեզրկվել է, և դուք այդ ամեն ինչը տեսնում եք ոչ միայն փոխանակման կետերում, այլև խանութներում։ Ձեթն ու շաքարը 40%-ից ավել են թանկել, կարագը 20%-ից ավել է թանկել։ Ես ուզում եմ հիշեցնեմ Նիկոլ Փաշինյանի, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի բոցաշունչ ելույթը, որ ասում էր կարագը թանկել է, դեք խսող կերեք, խառը կանաչի կերեք։ Հիմա ուզեմ հարցնեմ Նիկոլ Փաշինյան, դու սոխ ես ուտում, թե խառը կանաչի ես ուտում, որ է ժողովրդին դատապարտել է սոխի ու խառը կանաչու։ 2020 թվականի 36,000 մահ ենք ունեցել, 10,000-ով ավել, քան թե 2018 թվականին։ Մահերը Հայաստանում երբեք այսքան շատ չեն եղել, և դա նույնիսկ եթե հանենք պաշտոնական 3400 հոգին, որոնք մահացել են քովիդից, և եթե անենք պատերազմական զոհերը։ Ծնունդները պակասել են, հարսանիքները պակասել են, արտագաղթը փետրվար ամսվա ընթացքում որոշ անուղղակի հաշվարկներով 20,000-ն անցել, ուղղակի նայեք, քանի ինքնաթիռ է Հայաստան եկել, քանիսն է գնացել։ 100% բեռնված գնում են, 5-10% բեռնված գալիս են։ Երևան-Մոսկվա տոմսը 7 անգամ ավելի թանկ արժի, քան թե Մոսկվա-Երևան տոմսը։ Արդյոք սա չի նշանակում, որ տնտեսությունը գահավիժում է ցած։ Արտաքին առևտուրը շուրջ 10-15%-ով կրճատվել է։ Ասեք լավ, պատերազմ է եղել, բնական է պատերազմի արդյունքում, պատերազմից հետո տնտեսությունը պետք է անկում ապրի։ Ինչ ես մեղադրում։ Թողեք մի կողմ պատերազմը։ Բա մինչև պատերազմ Նիկոլ Փաշինյանը և իր հանճարեղ թիմը ինչ արել այս տնտեսության զարգացման համար։ Ինչ գործարան է բացել։ Մինչև անի
գործանի մասին կխոսեք, դա մերձավանի ներողություն եմ խնդրում։ Այն որ կենցաղային տեխնիկա էր արտադրում, ձեզանից քանիսն է խանութում հայկական արտադրության հեռուստացույց, լվացքի մեքենա կամ սառնարան տեսել։ Գազաբալոնային համակարգերի գործարանի լենթ էր կտրում։ Ձեզանից քանիսն է իր մեքենայում հայկական արտադրության գազաբալոններ դրել։ Կամ եկը հեռուստատեսության առաջ նստած, ստեղ նստած հավաքված թե մեջ կարծում եմ չկա։ Դե թող ասեն, ինչ են արել, որ տնտեսությունը զարգանա։ Կասեք մինչև էդ էլ քովիդ ա եղել։ Հա, բայց քովիդի հետ կապված են մարդը ասում են 30 միլիարդի տեղ ունենք, որ արտադրենք։ Արտադրիր, հետո օրինակ ա բերում, ալկոգելի մասին ա խոսում։ Այդ մարդու տնտեսական հանճարը ալկոգելից դենը չի անցնում, ասում է 30 միլիարդի նոր արտադրանք կտանք, օրինակ ալկոգել։ Տայիր, ինչքան տվեցի։ 0 և տնտեսությունը շարունակվում է գահավիժել։ Հիմա տեսեք ինչ են ասում, ասում են մենք իրավիճակը կանոնացրեցինք, տնտեսությունը կզարգանա, ենթակառուցվածքային ծրագրեր ենք սկսում, ուզում տեսնեմ այն մարդուն, ով Արադում կնստի գնացք, Նախիջևանով կիջնի Ադրբեջանի հարավ, կհասնի Սումգայիթ, Բաքու և կգնա մինչև Դերբենդ։ Որևէ մեկը կա, որ հավատում է, որ այդ ծրագրից Հայաստանը կշահի։ Իհարկե սուտ ա խոսում, ով պետք է շահի։ Ես զարմանալի չէ, որ միակ երկիրը, որը Նիկոլին պաշտպանեց, Թուրքիան ա եղել։ Որովհետև այդ ծրագիրը, որ իրանք, այդ թուղթը, որ իրանք ստորագրեցին, միայն Թուրքիայի շահերից է բխում, դա համար է Թուրքիան իրան պաշտպանեց։ Իսկ ինչ արեց մեր կառավարությունը մի քանի օր առաջ, թուրքական ապրանքները մուտքը Հայաստան արգելելու որոշման մեջ կատարեց փոփոխություն, որ թուրքական ապրանքները տրանզիտով պետք է անցնեն Հայաստանից։ Այդ թուրքական շահերն է սպասարկում։ Ուզում եք Թուրքիան իրան չպաշտպանի, բան պաշտպանի, ձեզ պաշտպանի։ Դուք որ պանթուրքիզմի դեմ եք դուրս եկել, ձեզ պետք է պաշտպանի Թուրքիան, իրան կպաշտպանի, որովհետև իր դարավոր նպատակը իրականացրեց։ Իսկ ինք այսօր շարունակում է իր քաղաքականությունը։ Իր քաղաքականություն չունենալու մեջ է հանդիսանում, նույնիսկ իր կառավարության անդամները միակարծիք չեն իր տնտեսական քաղաքականության վերաբերյալ։ Էկոնոմիկայի նախարարը տնտեսության խթանման ծրագիր է առաջարկում։ Փոխվարչապետ, ֆինանսների նախարար, սոցիալ նախարար դեմ են քվեարկում։ Նույնիսկ իրանք չդինեն երկիրը ինչպես այդ փոսից անեն, իրանց մեջ չկա այդ համակարծիքությունը։ Ու դրա համար մենք շարունակելու ենք տուժել, ու դրա համար մենք շարունակելու ենք տառապել, ու դրա համար մեր տնտեսությունը անընդհատ ընկնելու է։ Եթե սանից 2 շաբաթ, 3 շաբաթ առաջ ասում են ձեթը դարձավ 1000 դրամ, բոլորիս աչքերը դառնում էին, բելա դուրս էին գալիս այս բիբերից, հիմա արդեն 1000 դրամանոց ձեթը էժան է։ Ու էլի գնալով թանկելու է, ու էլի գնալով աշխատատեղերը կրճատվելու են։ Բայց իրանք շարունակելու են ձեզ խաբել, որ վերջապես տնտեսությունը սկսեց շնչել։ Հին սովետական մի հատ անեկդոտ կար, ասում մենք սկսելու ենք ցեկայի քարտուղարը ելույթ անելում, ասում է մենք սկսելու ենք լավ ապրել, ժողովրդից մեկն ասում է իսկ մենք, իրանք միգուցե լավ են ապրելու, իսկ մենք իրանք որ երջանկություն եւ բարեկեցություն էին խոստանում եւ տնտեսական հեղափոխությունից էին խոսում։ Արեցին է տնտեսական հեղափոխությունը։ Ասում են մինչև 2050 թիվ Հայաստանի տնտեսությունը 10-ից 20 անգամ աճելու է։ Աճեց, բարեկեցությունը բարձրացավ, ինչքան պետք է հանդուրժենք այս ամենը։ Թվերին որ նայում եք, ցանկացած կառավարություն, որը նամուս ունի, կտեսնեք կասեր երկիրը հասել եմ տնտեսական կոլապսի։
Նույնիսկ Արցախի դավաճանական պարտությունը չեմ խոսում, դրա մասին չեմ խոսում։ Տնտեսական կոլապսի թվերին, որ նայում ենք, հնայի անկում, արտադրության անկում, արտաքին առևտրի անկում, բարեկեցության անկում, աշխատուժի նվազում, գործազրկության աճ, զբաղվածության անկում, այդ ամեն ինչը բավարար էր, որ իրանք հասկանային, որ նրանց տնտեսական քաղաքականությունը խայտառակ կերպով ձախողվել է եւ գնային։ Բայց նրանք տենցը չեն։ Մի մտավախություն ունեմ, ավելի շուտ մտավախություն չէ, իրոք ես ինձ շատ ծանր կզգամ, եթե ժողովուրդը դուրս գա փողոց եւ սրանց քշի ձեթը թանկացնելու համար, այլ ոչ թե Շուշին Թուրքին տալու համար։ Բայց եթե սրանք տենց շարունակեն, դա է իրանց սպասելու, որովհետեւ մարդը, որ աշխատանքից հետո գնում է տուն եւ չի կարողանում իր երեխուն հաց տալ, դպրոց գնալու համար շոր առնի, լույսի փողը վճարի, այդ մարդը ամեն ինչի է ընդունակ եւ այդ մարդկանց զայրույթը սրանց գլխին է ջարդվելու, ովքեր իրանց պրեմիաներից զատ բան չեն տեսնում, աչքերը կուրացել է այդ պրեմիաներից ու կամանձերովշտիներից ու երբեք չեն մտածում ու մոռացել են, որ իրանք են ժամանակին ձեր ծոցից դուրս եկել։ Շնորհակալություն։